Արշանապատիվ եւ քրիստոնյա հայ ժողովուրդ ես այսօր եկել եմ ձեզ ասելու որ բոլորներանք ովքեր այս սրբազան պայքարը որը հանուն հայնիկի բրկության է ներկայացնում է որպես հների իշխանության համար պայքար լեկտիաբար ստում է Լեկտիաբար ստում են Սան Նիկոլական, Հերթական, Էժանագին, Ուտիլովկան է։ Այո։ Այո։ Ես ունեցել եմ բազմաթիվ սխալներ։ Ուզում գնա առաջ։ Ես եղել եմ հանրապետականի սիմվոլներից մեկը։ Այսօր էլ չեմ հրաժարվում։ Ես այսօր էլ եմ հանրապետականի սիմվոլներից մեկը։ Ու հպարտանում եմ դրանով, ու գիտեք ինչու, որովհետև Նիկոլի նման չեմ գզել թուրքի առաջ, որովհետև հողատուր չեմ եղել։ Սիրելի ժողովուրդ, մեր սխալներով հանդերձ, մեր դերություններով հանդերձ, մեր միգուցե մեղքերով հանդերձ, իմ միգուցե մեծամտությամբ հանդերձ, Ձեզնից շատերը, մեր ժողովուրդը դժգոհ է եղել մեզնից, մեր կառավարումից։ Ես որպես առաքելական մարդ, որպես քրիստոնյա, ինչպես 2018 թվականի հունիսի ազգային ժողովի ամբիոնից, այնպես էլ այսօր ձեր առջև այս հրապարակում ասում եմ, Կներեք մեր ժողովուրդ ջան, կներեք ինձ ժողովուրդ ջան մեր սխալների առջև, առաջ։ Բայց ես այսօր կանգնած եմ այս հրապարակում բաշ ճակատով, որովհետև դավաճան չեմ, որովհետև հող չեմ հասնել, որովհետև իմ թիմակիցները ապրիլի պատերազմի ժամանակ 4 օրում կանգնեցել են պատերազմը, որովհետև մեր ժամանակ Ալիևն էր բողոքում, որ իրեն ճնշում են ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը։ Հիմարաբար ստում են, թե Սերժ Սարգսյանը ուզում է հետ գալ, այ հիվանդ, այ ստախոսներ, Սերժ Սարգսյանը իր բոլոր սխալներով հանդերձ, իր բոլոր թերացումներով հանդերձ, երբ տեսավ, որ հայ ժողովուրդը չի ցանկանում նրան տեսնել իշխանության ղեկին, ինքնակամ հեռացավ, անցնցում հեռացավ, առած արյան հեռացավ, արշավապատիվ հեռացավ, ու առած պայմանավորվածությունների հեռացավ, նա ապացուցեց, որ ի տարբերություն քեզ, աթոռը մեր համար նպատակ չէ։ Մի բան պետք է կիսեմ ձեզ հետ, սիրելի ժողովուրդ, իմ հայ ժողովուրդ, ճիշտ է դրա լիազորությունը չունեմ, բայց պետք է ասեմ, եթե ուզում եք իմանաք, մեր կուսակցության նախագահը այսօր ապրում է իր կյանքի ամենաողբերգական ու ծայրագույն օրերը, ամենամեծ ողբերգությունն է նրա համար ու նրա մարտական ընկերների համար, Շուշին ազատագրողների համար, Թումթին ծեկի բերածների համար, որ այսօր 2.5 տարվա ապիկյար սխալ քայլերի արդյունքում քանդվել է Հայաստանը, քանդվել է հայոց բանակը և մեկ գիշերվա ընթացքում Թաքուն, Ձեզնից Թաքուն ստորագրվել է կապիտուլացիայի ակտ, մեզնից գողացել են մեր 30 տարվա երազանքը, Արցախյան հաղթանակը, ամոթ է բոլոր նրանց, ովքեր այս սրբագույն պարքարը, որի նպատակն է հայնիկի փրկությունը, ներկայացնում են նախկինների վերադարձի պայքար։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ այս պայքարը հանուն բրկության է,
Հանուն հայրենիքի պարտության է։ Մենք նպատակ չունենք, ցանկություն էլ չունենք գալ իշխանության։ Մենք պատրաստ ենք սատարել վաղվա իշխանությանը, որը պատրաստ է արժանը պատիմ ներկայացնել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության շահերը, որը պատրաստ է չուրանալ, ինչպես սրանք ուրացան, մեր զինվորների արյունը, այս հողատունները։ Ես ուզում եմ հստակ նշել, որ հայրենիքի փրկությունը պետք է սկսվի այս հողատուի, այս տահակ դավաճանի հեռացումով։ Նիկոլ հողատու, Նիկոլ հեռացու, եմ մերջում ժողովուրդ ջան։ Եթե Նիկոլ Փաշինյանը, երկնում եմ, եթե Նիկոլ Փաշինյանը այսօր եւ շուտապույն հրաժարականի ինքնակամ դիմում ներկայացնի, ես Էդուարդ Շարմազանովս եւ նաեւ իմ շատ ընկերներ կուսակցական կարող եք պաշտոնապես հայտարել, եթե նա շուտապույտ ու այսօր հրաժարական ներկայացնի, մենք չենք զբաղվելու ակտիվ քաղաքականությամբ, բայց նախ եւ առաջ հողատուն պետք է հեռանա, մենք հայրենիք չունենք, որտեղ կա Թուրքի առաջ կապիտուլյացիայից ստորագրած, պարտված ղեկավար, կեցի այն Հայաստանը, որը վաղն է գալու։